Hier erwähnen wir uns ganz völlig in dem Zerraspanutian Hansa Gortutian, Jekrot Global Forum in Himnakan, Patak, Nesharuna Kelhaestan in Nachazernogakan Kailere, Uchwas Zerraspanutian Hansa Gortutian Kanhargelman, Haestan in Handrapetutian Artakin Gortzer in Acharitegakal, Karen Nazarian, Nirchoskum und Gazet, Patak, Nenev, Pastel, Haestan in Artakin, Kakanutian oder Karkum, Haesarashnein, Hentri, Hetevokan, Irakanatsman, Inchpesnev, Mijasgain, Jeftarazaschernein, Makardakov, Kennarkman, Arkadarsnel, Inchpes Hazarin, Ajurtasnink, Vakani Hajorti, Nekatman, Pirakanats. Ստեղասպանությունը այնպես էլ դրանից հետո աշխարի տարբեր մասերում կրկնված նմանօրինակ ոչրագործությունները։ Ֆորումն անցկացվում է 2 տարին մեկ։ Երևանում գումարված ֆորումին ներկա կգտնվեն հոգևորականներ, դիվանագետներ, քաղաքական գործիչներ, մեդիա առաջնորդներ, քննարկումներ կլինեն ոչ միայն հայոց ցեղասպանության, այլև առհասարակ ցեղասպանության հանցագործության շուրջ։ Ֆորումում ներկայացված բոլոր մտքերը, ելույթները, մտահոգությունները, խնդիրները հետագայում կարող են դառնալ տարբեր երկրների խորհրդարանների, տարբեր միջազգային կազմակերպությունների, հասարակական կազմակերպությունների, միջազգային ընկերակցությունների համար քննարկման նյութ, որոնք կարող են վերածվել տարբեր փաստաթղթերի և չլինի այնպիսի տպավորություն, որ այն պայմանավորված է զուտ միայն հայոց ցեղասպանության դաժան եղելությամբ։ Մենք ցավոք ժամանակակից աշխարհելի է բազմաթիվ ցեղասպանական վտանգներով, ցեղասպանության վտանգներով, և որպես ցեղասպանություն ապրած ժողովուրդ մենք մեր հանձնառությունն ենք համարում մյուս ժողովուրդներ հետ միասին պահպանել այս ֆորումի նշանակությունը, նրա քաղաքական, դիվանագիտական և հասարակական հնչեղությունը միջազգային հանրության համար, այն դարձնել կարևորագույն հարթակ հետագայում ավելի խորը և ավելի մասնագիտական, ավելի ծանրակշիռ քաղաքական քննարկումների համար։ Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի ղեկավար Վիգեն Սարգսյանն էլ ընդգծեց, որ իրենք նպատակ ունեն գլոբալ ֆորումը դարձնել զուտ հայկական օրակարգի քննարկման հարթակ։ Նա նաև տեղեկացրեց, յուրաքանչյուր հանդիպմանը կառանձնացվի այդ տարվան հատուկ խնդիր, որն էլ կլինի քննարկումների առանցքում։ Այս տարվա հիմնական կենտրոնացումը և թեման լինելու են փախստականները։ Դուք գիտեք, որ փախստականների ճգնաժամը այսօր միջազգային ասպարեզում ամենաքննարկող և ամենասուր ճգնաժամերից մեկն է, և ավելի լայն իմաստով մեր այս գլոբալ համաժողովը 2016 թվականի երկրորդ գլոբալ համաժողովը կենտրոնացած է լինելու ցեղասպանությունների կենդանի վերապրողների խնդիրների վրա առհասարակ, այսինքն մարդիկ, ովքեր տեսել են այդ արհավիրքը իրենց աչքերով, զգացել են այդ հանցագործությունը իրենց վրա, իրենց ընտանիքների վրա։ Արթուր Ավանիսյան, Նարեկ Վարսեղյան, Առաջին լրատվական։